խմբակցությունը որոշել էր, որ ես պետք է լինեմ հանձնաժողովի նախագահ, այո, կրկնում եմ, հանձնաժողովի նախագահի պաշտոնը պակաս կարևոր պաշտոն չէ, շատ պատասխանատու պաշտոն է, եւ նաեւ մեկ այլ բան էլ էի ասել, որ նշել էի, որ ըստ էության ազգային ժողովում ունեմ անելիք եւ համարում եմ, էլի եմ համարում, որ ունեի անելիք, բայց քաղաքական թիմը որոշել է, որ իմ պետական ծառայությունը, հանրային ծառայությունը, այս փուլում ես պետք է կատարեմ որպես էկոնոմիկայի նախարար, եւ ես այդ որոշումը ընդունել եմ ի գիտություն եւ պատասխանատվության։ Կարող է այլ հարմար տեխնացու չեն գտել եւ ստիպված են կանգառել նաեւ ձեզ վրա, որովհետեւ չունեն ուղղակի հարմար տեխնացու։ Բաբկեն Թունյանին էլ առաջարկել են հրաժարվել։ Ուրեմն այսպես քննարկվել են մի քանի տարբերակներ եւ քննարկման արդյունքում նման որոշում է կայացվել։ Տեսեք, այստեղ խնդիր չկա կադրերի, չասեմ կադրի ճգնաժան կամ սով, ճճճրան բարեր, բայց ամեն դեպքում կադրի խնդիր չկա, որ խորհրդարանում աշխատող են կարևոր հանձնաժողովի նախագահին ստիպված տանում են էկոնոմիկայի նախար, որովհետեւ գուցե այլ մարդիկ կամ չունեն, ձեր թիմը չունի, կամ մարդիկ կան, որոնք որ ուղղակի չեն ցանկանում։ Ես ասեմ ձեզ, պետական կառավարման համակարգը իրականում գրավիչ չէ, եկեք անկեղծ լինենք։ Ասենք թե կուզեք, ասենք կներեք այսպես, այսպես եկեք այսպես ձևակերպենք, եկեք այսպես ձևակերպենք այն աշխատավարձը, որը ստանում է նախարարը, ասենք միջին կազմակերպության ղեկավարը, կամ ասենք փոքր կազմակերպության միջինից մի փոքր բարձր մակարդակի մասշտաբի մենեջերը, հա, ստանում է այդպիսի աշխատավարձ։ Չէ, դա ես այն չեմ անում, այո, այդպիսի աշխատավարձեր են մասնավոր համակարգում։ Կներեք, ճիշտ եք ասում, ես ասում եմ, դրա համար էլ գրավիչ չէ, երբ որ ես ասում եմ պետական կառավարման համակարգ, ես նկատի չունեմ նախարարի աշխատանքը միայն կամ պատգամավորի, փորձագետից սկսած մինչև բարձր պաշտոններում պետական կառավարման համակարգը, պետական կառավարման համակարգում եթե գրավիչ է, այսպես ձևակերպեն, գնանք օրինակ հարցնենք որևէ կազմակերպության ղեկավարի, ասենք 1000 խոշոր հարկատուների մեջ, չգիտեմ, նայենք 400 քանի երրորդ կազմակերպության տնօրենին, գործադիր տնօրենին, տեսեք օրինակ ինքը կգա աշխատի նախարար թե ոչ, փոխնախարար կգա աշխատի թե ոչ, հատկապես որ հեռանկարչական կարող է հայտնվել, գրավիչ չի, ուզում եմ ասել պետական ծառայությունը գրավիչ չի, պետական ծառայության ոչ գրավիչները տարբեր հանգամանքներով է պայմանավորված, ոչ միայն դուք չեք աշխատավարձ, բայց միայն դա էլ չէ, ասենք ամեն մարդ չէ որ պատրաստ է որ իրեն քննադատեն, քննարկեն, այո, ինչու՞, ոչ հաճելի հարցեր տան, ամեն ինչ, դրանք պետական կոմիտե կան չեն հարցակնդրել։ Տեսեք, ամեն ինչն էլ դուք դրա մեջ ներառում եք, այսինքն ուզում եմ ասեմ որ պետական ծառայությունը դա հատուկ ծառայություն է եւ բազմաթիվ մարդիկ ես ճանաչում եմ, բազմաթիվ մարդկանց եմ ես ճանաչում, որոնք որ կարող են լինել լավ նախարար, կարող են լինել լավ փոխնախարար, կարող են ներ շատ լավ վարչության պետ, բայց իրենք չեն գամ, որովհետև այո, այո, ինչ չկա ձեր կառավարության իշխանության նկատմամբ, երբ որ տեսնում եմ որ անգամ թիմակիցները հայտնվում են ճաղերի հետևում իրական գործերի տակ, անհասկանալի ինչ որ, ես անընդհատ փորձում եմ կներեք ձեր մեկնաբանությունները չպատասխանեմ, որովհետև դրանք, դրա իրավունքը դուք ունեք, բայց դրանք օգտվել ձեր իրավունքից եւ մեկնաբանել, դրանք անմեկնաբանելի են, ինչպես ասում են։ Պարոն Պապյան, ինչ դժվարություններ եք տեսնում այդ աշխատանքի մեջ ու ինչ առաջնային նպատակներ ունեք այդ պաշտոնում։ Շատ իրականում ամենամեծ համակարգերից մեկն է, շատ դժվար է, մենք գործ ունենք տնտեսության հետ, մենք գործ ունենք տարբեր ոլորտների հետ, որտեղ բազմաթիվ խնդիրներ կան, դուք գիտեք նաև այդ ընդհանուր առմամբ նաև աշխարհակաղակական զարգացումներ կան, որոնք անկախ քաղաքական կուրսից, հա, այս կամ այն ուղղությամբ իրենք չեն կարող իրենց ազդեցությունները չունենալ, ընդ որում եւ դրական, եւ բացասական, եւ այլն, այս բոլորը, եւ բնականաբար այս ամենի մեջ մեր տտեսությունը զարգացնել է իրականում հերոսություն է, եւ ես ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել մեր բոլոր ընկերցարարներին, որոնք նախորդ 30 տարիների ընթացքում իրենց աշխատանքով նպաստել են մեր տնտեսության զարգացմանը, մեր պետության կայացմանը, իրենց վճարած հարկերով, որովհետև
իրապես Հայաստանում գործարարությամբ զբաղվել է, դա հեշտ գործ չէ եւ դա առանձին հայրենասիրության դրվագ է օրինակ։ Պարոն Պապոյան, Քերոփյանին ԿԳԲ-ում անգամ համարում էին ռուսամետ այդպես պետական գործիչներից մեկը, որովհետեւ ասում են, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում ինքը լարվածություն չի առաջացնում, նույնիսկ պատժամիջոցներն է այդպես շրջանցում։ Դուք ձեր որտեղ եք դիտարկում, դուք ավել շատ արեմտամետ նախարար եք լինելու թե ռուսամետ։ Նախ առաջինը պարոն Քերոփյանի հետ կապված այդ ձևակերպումը ես որևէ կերպ չեմ կարող ընդունել։ Ես ինձ պատկերացնում եմ այնտեղ, ինչ որտեղ որ պետք է լինեմ բոլոր էկոնոմիկայի նախարարները, բոլոր նախարարները Հայաստանը մեծ։ Ես պարոն Պապեն, ես էլ հակառակը կարող եի ասել, որ վերջին դեպքերը, օրինակ Լարսի հետ կապված, նաև այլ ընտրանքային շուկաներ փնտրելու Քերոփյանը ականայթ գոնե իմ սպառությամբ հակառուսական քաղաքականություններ վարում, ինչևէ դուք ինչպես եք պատրաստվում այդ հարաբերությունները խորացնել, օրինակ փորձել եք ռուսական շուկային եւ Լարսին այլ ընտրանքային ուղիներ գտնել, ինչպես Քերոփյանը ասում, եւ օրինակ հատկապես որ մեր արտահանման ծավալների մեծ մասը հենց ռուսական շուկայում է։ Տեսեք, ամբողջ խնդիրն անում է, որ մենք շատ ենք սայր հեղացնում։ Տեսեք, նույն դրվագը մեր հարգարժան երկու լրագրողները տարբեր կերպ մեկնաբանեցին։ Ռուսամետ, արևմտամետ, ես կարծում եմ, ոչ են։ Ոչ նա։ Ես ոչ նա, որովհետև այն, ինչ ասվել է, նվազագույնը, որ դուք նշեցիք, դա շատ լավ բան է, բայց դա որևէ երկրի դեմ չէ, դա Հայաստանի համար է։ Որովհետև մենք Հայաստանի տնտեսության կայուն զարգացումը, այո, ենթադրում է դիվերսիֆիկացիա։ Ինչ է դիվերսիֆիկացիան։ Դիվերսիֆիկացիան դա ենթադրում է խորը տնտեսական հարաբերություններ Ռուսաստանի հետ, խորը տնտեսական հարաբերություններ Իրանի հետ, խորը տնտեսական հարաբերություններ Եվրոպայի հետ, խորը տնտեսական հարաբերություններ Չինաստանի հետ, խորը տնտեսական հարաբերություններ Հնդկաստանի հետ, խորը տնտեսական հարաբերություններ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Դա է ենթադրում։ Այսինքն, երբ որ դու Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի ու Չինաստանի ու Հնդկաստանի ու Իրանի հետ շատ լավ տնտեսական հարաբերության մեջ ես, դա նշանակում է, որ դու քո տնտեսական քաղաքականությունը Հայաստանը կենտրոն է։ Սա է կարևոր։ Ամեն ինչ պետք է լինի ոչ թե ի հաշիվ սրա, ընդեմ սրա, ընդեմ նրա, այլ հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես մի բան իրավիճակում դա հնարավոր է, երբ այսպես արևմուտք Ռուսաստան հակամարտությունը եւ ասում են կամի ժամանակն է եկել։ Շատ ճիշտ ասեք, բարձրացնում եւ բարդությունն ու դժվարությունը հենց այդտեղ է կայանում, որ շատ դժվար է եւ շատ բաներ կա, որոնք որ մեկ անձից կախված չեն, մեկ գործարարից կախված չեն, մեկ նախարարությունից կախված չեն, մեկ պետությունից անգամ կախված չեն։ Այո, դուք ճիշտ եք ասում, դա շատ դժվար բան է, որքանով է հնարավոր դա մեզ լինելու, դա կտեսնենք ժամանակի ընթացքում, բայց այն, որ մենք ի սկզբանե պետք է մենք որոշենք, որ մենք բոլոր ուղություններով պետք է մեր տնտեսական հարաբերությունները զարգացնենք, որպեսզի բոլոր ուղություններով ապրանքներ արտահանենք, բոլոր ուղություններից էլ ապրանքներ ներմուծենք, որովհետև դրա հետևանքով մեր արտահանումը կավելանա եւ ներմուծումը կդիվերսիֆիկացվի եւ գներեկիչներն եւ տեսականին կլայնվի եւ այլն։ Այսինքն բազմաթիվ հարցեր կառաջանա։ Դա պետք է ի սկզբանե մենք այդ ուղությամբ աշխատենք։ Ես դա միանշանակ եմ։ Ես որպես այս թեմայի նախագին ծանոթ ու լուսաբանած լրագրող ուղղակի մի ճշգրտում մտնեմ, հարցը ձևակերպեմ։ Շատ գործարանների հետ եմ խոսել, որոնք ասում են, որ իրենց արտահանման, օրինակ խմիչք արտահանողները, ծավալների 80% եւ ավելին կազմում են ռուսական շուկան, եւ իրենք եւս կողմ են դիվերսիֆիկացման Չինաստան, Եվրոպա, Ամերիկա, բայց այդ ծավալները ինչքան էլ որ փորձել են, անկախ որևէ նախարարության ու նախարարի աջակցությունից կամ խոչընդոտից, միևնույնն է, չի ստացվել, որովհետև շուկան պետք է հայկական կոնյակ ուզենա կամ չուզենա։ Եվրոպայում հայկական կոնյակ այդ պահանջարկը չունի, ինչքան որ Ռուսաստանում, սա է ամբողջ հարցը։ Եթե Քերոփյանն ասում է, որ դիվերսիֆիկացնենք Եվրոպայի հաշվին կամ բան, արդյոք ճիշտ չէ, դուք ո՞նց եք կարծում այդ քաղաքականությունը։ Ունենակ գոնե այդ նույն 60-70-80% ամբողջ շուկան Եվրոպայում, Չինաստանում, Արևմուտքում, հետո հրաժարվեք կամաց-կամաց Ռուսաստանից, թե ո՞նց, դուք ի՞նչ եք խոսում։ Ես նորից թույլ տվեք, որ ձեր ձևակերպումները որևէ կերպ չեմ կիսում, սա արձանագրենք։ Եվ հիմա, բայց հարցի էությունը, քանի որ ինձ պարզ է, ես էության մեջ հասկանում եմ։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ դիվերսիֆիկացիան չի նշանակում, որ ես եթե 100 շիշ կոնյակ եմ ծախում 80-ը միտեղ, 20-ը մնացած տեղերում, այդ 80-ից 20-ն էլ տանեմ այնտեղ, դառնա 60-ը միտեղ, 40-ը միտեղ։ Դիվերսիֆիկացիան նշանակում է, որ ես 80-ը կարամ դարձնեմ 100, ես 20-ն էլ դարձնեմ 100։
Եվ սա է տնտեսության զարգացումը իրական։ Հիմա այստեղ գալիս է երկրորդ հարցը, ոնց է կան, դա շատ դժվար հարց է։ Եվ այդտեղ մենակ մենք այդտեղ բոլորը ունեն խնդիր։ Հիմա օրինակ խոսում ենք կատնամթերքի մասին, չէ՞, շատ կոնկրետ օրինակ։ Մեր կատնամթերքը ենթադրենք իր որոշակի ստանդարտներով ունի անհամապատասխանություն եւ այդ պատճառով չի վաճառվում, ենթադրենք արևմտյան շուկաներում։ Լավ, ի՞նչ է պետք դրա համար, պետք է խոսենք մեր գործարարների հետ։ Կարող է պարզվի, օրինակ դրա համար պետք է լինելու նոր տեխնոլոգիաներ ենթադրենք։ Չգիտեմ, այո, փակ համակարգեր եւ այլն, որոնց արդյունքում կաթի որակը ավելի բարձր լինելու, կա հետագայում նաեւ բնականաբար կաթնամթերքի որակը բարձր կլինի եւ այսպես շարունակ, որ տեխնիկական հարցերի մեջ չխորանանք։ Ինչ գին արժի դա։ Հիմա ենթադրում եմ, որ մեր գործարարները լավ էլ գիտեն այդ տեղը, բայց այդ գինը ենթադրում եմ, որ այն չի, որ իրենք վճարեն, կամ համարում են, որ չեն կարող վճարել։ Հիմա այստեղ է պետք է փորձենք հասկանանք, ինչ արժի դա, պետությունը ինչ կարող է անել այդտեղ, որպեսզի այդ ստանդարտների համապատասխանության հարցը մենք լուծենք եւ գնանք առաջ։ Ես ուզում եմ ասել, որ դուք ճիշտ եք ասում, այդ բոլոր խնդիրներն ու հարցերը կան, դրա համար էլ պետք է այդ նախարարությունը լինի, գնա ու որոշի հասկանա։ Կարող է մենք գնանք ուսումնասիրենք, հասկանանք, որ կներեք, այդ գինը մենք հիմա այդ պարագայում, ասենք օրինակ, այսքան միլիարդ դրամ ծախսել, այս ստանդարտին համապատասխանությունը։ Ինքը նպատակը հարմար չհամարենք կամ համարենք, դա արդեն առանձին հարց է, քաղաքականության հարց է։ Դուք որքանով եք հիմա խորամուխ եղել, արդեն պարզ է, որ դուք եք դառնալու նախարար, որքանով եք խորամուխ եղել նախարարության ու ոլորտի խնդիրներին, ծանոթ եք արդյոք թե ինչ է թողել Վահան Քերոբյանը հաջորդ նախարարին այս դեպքում ձեզ, եւ օրինակ նույն Վահան Քերոբյանը մի շարք գրանցիոս նախագծերի մասին հայտարարեց, որոնցից մեկը լաստանավներ, որը չեղավ, ինքն է լսած, ինքն պաշտոնապես էլ են ասել, ինչու չի ստացվել եւ այլն, մի քանի չվերջա կատարել։ Հաջորդը 4 նավահանգիստն է, ելի որոշ նախագծեր կան, դրանց մասով դուք ինչ եք անելու։ Ճիշտ եք ասում, հենց հիմա մեր հանդիպումից հետո, որին արդեն ես ունա ուշանում, մեկ այլ հանդիպում ունեմ մեր այս ճեպազրույցից հետո, հենց նաև այդ նպատակով ունեմ հանդիպում, որպեսզի հասկանանք մենք ինչ ունենք այս քաղաքականությունների մասով, որտեղ գրված քաղաքականությունները որտեղ են հասել, որոնք են, որ հայտարարել ենք, բայց հետագայում պարզվել է, որ կպարզվի կամ նպատակը հարմարության խնդիրը, որոնք որտեղ են, որ պետք է պետական բյուջեի մեջ, օրինակ, խնդրենք ազգային ժողովի падգամավորել լրացուցիչ ֆինանսավորում իրականացնել, որպեսզի ծրագրերը իրականացնենք եւ այսպես շարունակ։ Հիմա այդ փուլի մեջ ենք, այսինքն արկա խնդիրների հարցերի ինվենտարիզացիա, որից հետո այս նիստին կնշանակվենք։ Ոչ, որովհետև ինչպես գիտեք, ազգային ժողովի կանոնակարգ համանրական օրենքը ազգային ժողովի падգամավորին տալիս է 7-օրյա ժամկետ։ Ես այսօր մանդատս դրել եմ, բայց շուտով այո, ընդհանրում եմ ազգային ժողովի նախագահ այսօր քանի հայտարարությունը համապատասխան, որից հետո բնականաբար գիտեք 7-օրյա ժամկետ կա, ժամկետից հետո արդեն երբ որ մանդատս պաշտոնապես վայր դրած կլինեմ, բնականաբար նոր այդ պահից հետո հնարավոր կլինի այդ նշանակումը կատարել։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես պետք է հարցնեմ, եթե կարելի ներողություն, հա, ինչ եղավ, հա, այս 2 տարի հետո հայտարվում է, որ այս ավիաընկերությունը ազգային փոխադրողը փակման եզրին է, ինչու է այս իրավիճակում հայտնվեցին։ Լրացնեմ, փաստացի փակվել է, իրականացնում։ Չեմ կարող մեկնաբանել, որովհետև անպատշաճ մակարդակով խնդրի մեջ չեմ խորացել եւ թույլ տվեք անպատրաստ